Ali Moir, mei medad, rodesat shagi qrovs, kivili. Gmerti rom sheits noindenad, lotsveba tamotkvi, tirili. Rodesat siknebi martali, mrzmena mogirchens, iareps. Tu shenshi, pikri adam tkhari, lotsvit da imedit iare. Tu sulit, kpkiwa, indenad, rom guli aravisendoba. Ուփալի մայնատ ռեմեդատ մորչլաթիտ խովե շենդոբա սիկետիս տաձարի շենս գուշիա ագե ղարիբ մամակատ ցինդի դրիթի արեն թուսուլշի աթմցնեբաս սանթլեբաթայինթե ուփալի շենշիա գանկուրնաբս իարեբս զեցադ ազիդուն զերաշի սինանուլս ծրանլիս դիոդա ծամեբի գակենուլանդա դրա թիտկո սարգադիոդա, ոցնեբա պիքրի տաղլիլի, իմեցելոդա, ծիոդա, ուրսած գիոդա, սուլշի ծիոդա, մագրամ սաշվելատ, վինմոդիոդա, միծիդան ծամդե, ուպալիկ ծամդես, թու բորոտ էբիտ, արմոյ ծամլե, կաղնադի մեդիտ, արձմանիթի ծամլե, սնադայի մեդի, ակվ չու Sis, genshi.